Հետաքրքիր մի պատգամ եմ ընտրել այսօր կրկնում եմ կարճով քարոզելու ընդամենը 5 համար ու կարճ որով անցնելու եմ շատ չեմ խոսա որ կարողանանք ամեն ինչ տեղավորենք եւ հասցնենք այսօր տոն է չէ այսօր տոնը դեռ տոնը Սաղմոս 65:4-ում մի հատ հրաշալի խոսք կա Նարինե ջան խնդրեմ գցես Նայեք ինչ հրաշալի խոսք կա Սիրում ես սա Նայեք տեսեք ինչ ասում Երանի նրան որ դու ընտրում ես եւ ընդունում Ում մասին է խոսում Օ մի հատ ասա սուրբ գիրքը Ինձ ասում է երանի քեզ որովհետեւ Աստված քեզ ընտրել է Եվ քեզ ընդունում է, ընդունել է քեզ, ամեն, երանի նրան, որին դու ընտրում ես և ընդունում։ Որ ինչի համար դեր, որ քո սրահումը բնակվի։ Ահա պատճառը կամ պատճառներից մեկը, գիտեք, լիքը մարդիկ կան ասում, Աստված ինձ ընտրել է և վերջ, Աստված ինձ ընդունում է և վերջ, այո և ամեն, Բայց պատճառ ունի, դա հետևանք ունի, ինչի համար, մեկը քեզ որ մի բան ասի, նորմալ բան ասում, գլխով ես անում, ասում ես հա, բայց հնչում է տրամաբանական հարց, ինչի համար, մեկ ասի արի գնանք ես ինչ տեղ, ասում ես ինչի համար, ինչ ա եղել, ամեն, մեկը քեզ տուն ա կանչանցնես, ինչ ա եղել, պատճառն ես հարցնում, հիմա ես հարցնում եմ պատճառը, տեր, այո, երանի ինձ, որ ինձ ընտրել ես և ինձ ընդունել ես, բայց ինչի համար դեր, որ իմ սրահում, իմ տան մեջ բնակվես։ Մենք ասա բնակվել։ Գիտեք դա հյուրը չի։ Դա մեկ գնացող գալացողը չի։ Բնակվել նշանակում է, որ դու տեղ ես ապրում։ Ստեղ բոլորդ ինչ որ մի հասցեում հաշվառված եք։ Ամեն, և դուք բնակվում եք այդ հասցեում։ Աստված ասում է, ես քեզ հաշվառել եմ, բացատրելու համար եմ ասում, ես քեզ հաշվառել եմ, և դու բնակվում ես իմ սրահի մեջ, դու պիտի մնաս այդտեղ, մենակ մնամ տեր, բա հետո ինչ ա լինելու, որ կշտանաս իմ տան սուրբ տաճարի բարիքներով, գիտեք իրա տան մեջ, իրա ներկայության մեջ, տուն ես 4 պատը չի, Տունը դու ես, ես ենք, Աստված ստեղ չի, Աստված մեր մեջ է։ Ամեն, ասում որպեսի քեզ կշտացնեմ իմ տան մեջ եղած բարիքներով։ Գիտեք, բարիքը մենակ իրա ձեռքի մեջ է։ Բարիքը մենակ իրա մոտ է, աշխարհային բարիքները, որ մարդկանց համար բարիք է, դրանք լիքը իրականում չարիք են, դրանք բարիք չեն։ Բարիքն է նա, որ Աստծո ձեռքից է գալիս։ Ամեն, և Աստված ասում է, ես եկել եմ քո մեջ բնակվելու, մենք ասա բնակվելու։ Նա որ խոսում է մեր մասին, որ ինքը եկել է մեր մեջ, նույնպես բնակվել բառն է օգտագործում։ Նա չի ասում, ես մեկ գալիս եմ հետում եմ քո սրտի մեջ։ Նա չի ասում, դու մեկ իմ ներկայությունը կզգաս, 5 տարի հետո չես զգա։ Չէ, նա ասում է, ես բնակվում եմ քո մեջ։ Բնակվել նշանակում է մշտական, հարատև բնակիչ, գրանցված, հաշվառված, փաստացի բնակվող, մեկը տվյալ հասցեում։ Քո սիրտը հասցեր ունի։ Ամեն։ Եվ այդ հասցեա Տերը Հիսուս Քրիստոսն է։ Նա եկել է քո սրտի մեջ, իմ սրտի մեջ ապրելու ասում է, ես քեզ որդեգրել եմ։ Ես քեզ սեփականացրել եմ։ Գիտեք ինչքան հաճելի է լինել Հիսուսի սեփականությունը։ Գիտեք Աստված քեզ ստեղծել է ոչ մեկի սեփականությունը չլինելու համար մենակ իրա։ Եթե դու ինչ որ մեկի սեփականությունն ես, ասա ես Աստծո սեփականությունն եմ։ Գիտեք այսօր սատանան ինչքան ակտիվ աշխատում։ Շատերը խմիչքի սեփականությունն են։ Շատերը նարկոտիկի սեփականությունն են։
Շատերը հայհոյանքի սեփականությունն են, շատերը անեծքի սեփականությունն են, շատերը չներման սեփականությունն են, շատերը ատելության սեփականությունն են, շատերը կռիվների, չգիտեմ, վատ կյանքով, շնության, գողության, պղծության սեփականություն են դառել, բայց Աստված ասում է, ես քեզ ուզում եմ ազատեմ, որտեղ դու որ ծնվար, ես որ քեզ ստեղծեցի, որ դու ծնվես, ես ուզեցի, որ դու ծնվես, այդ օրվանից ես որոշել էի, որ դու պիտի իմ սեփականությունը լինես, քո սեփականությունը չտաս ուրիշի։ Անկեղծ եմ ասում, ես նայում եմ, ես ուղիղ 30 տարի առաջ թարգել եմ ամեն ինչ։ Այդ ինչ որ շեշտում էի նոր։ Նայում եմ ծխախոտի տուփին, ասում եմ, քո այնած ինչ էր դունձի։ Ես մի հատ խոստովանություն անեմ եկեղեցու առաջ։ Իմ համար անկեղծ եմ ասում, գերի մարդը տենց է, կարող է դու իմ ասես ոնց ես այդպես մտածել, այո, գերի մարդը տենց է։ Տերը կենդանի վկա է։ Իմ համար կյանքի երկու սկզբունք կար, պատանի եւ երիտասարդ ժամանակ։ Ու ես արտահայտվում էի, ասում էի, եթե մարդը պապիրոս չի ծխում ու չի խաղում կարդ, սեկա եւ այլն խաղ գումար, ասում եք վաբշե ինչի համար ապրում, որն է իր կյանքի նպատակը։ Որտեղ էս երկու բանը իմ համար դառել է կյանքի նպատակ։ Սատանան խաբում է, գերի է բռնում, ոնց կլինի դու չխաղաս։ Մանավանդ որ գերերով եկել է։ Կտրած է սաղ Հիսուսի անունով։ Պրծած է սաղ Հիսուսի անունով, բայց դա իմ համար կյանքի նպատակ էր։ Ասում էի, որ չծխեմ ու չխաղամ, եմ ապրում, բայց հետո ասում ես, դու ով էիր, կարդի պաշկեն վերցնում ձեզ, ասում եմ, դու ով էիր, դու ոնց էիր ընձի պահ, գիտեմ էդ ինքը չի, իրա հետևի դերն է, իրա հետև կանգնած դերն է, որ կեզ մոլության մեջ է պահում, ասում եմ, ով էիր դու, որ առավոտից իրիկուն ընձի ճնշած պահում էիր, որ 6-7 տարեկանից ամբողջ օր իմ ձեռն էի, ես խաղալիք չեմ ունեցել, ես ամբողջ օրը խառնել եմ, կարդ նայել եմ խաղալիք, ոչ ավտո եմ ունեցել, ոչ պիստոլետ, ոչ շնիկ, ոչ ինչ են ունենում տվել։ Ասեմ ով ես դու, դու եք արաս այսօր էտի ասես, այն բաներին, որոնք քեզ պահում են գերության մեջ, դու ուզում ես ազատվես, բայց չես կարող, ով ես դու։ Ծխախոտ, կարդ, արաղ, որևէ բան, պղծություն, ով ես դու, որ ինձ պահես գերության մեջ։ Կոխրջել եմ քեզ 30 տարի առաջ, ոման գտել իմ հետ միասին, բայց այսօր էլի կոխրջելու բաներ կա։ Այսօր էլի կոխրջելու բաներ կա։ Ամեն։ Մենք պետք է ազատ ապրենք։ Մենք պետք է ազատագրված ապրենք։ Հիսուսը արել ամեն ինչ, բայց մենք պետք է իր հետևորդը լինենք, ամեն։ Ես քեզ ընդունում եմ, երանի ինձ, ով Աստված, շնորհակալ եմ, որ ինձ ներել ես, ինձ ընտրել ես, դու ես ընտրել, ընդունել ես, եւ ինձ իրավունք ես տվել, քո տաճարի բարիքներից կշտանալ բառը դզում է քեզ դուր է գալի։ Գիտես կշտանալն ինչ է, որ ինչ որ քեզ պետք է իրականում, լիքը դրանից քեզ տալու է, դու կշտանալու ես, կիսատ չի մնալու, ասելու ես տեր քեզ վայելեցի, հիմա ով հասկացավ խաշլամախորոված չգիտեմ, բայց ես հոգևոր բան եմ հասկանում, քեզ հոգևորապես կշտացնելու եմ, դու վայելելու ես ինձ լիարժեք, կիսատ տեղ չի մնալու, ես լցնելու եմ քո կյանքը, գիտեք ուրախությունով, մի հատ մուլտիմիլիոների հետ էի խոսում տարիներ առաջ, գիտեք լացում էր, խփում էր իր գլխին, շատ հարուստ մարդ, շատ հարուստ, չգիտեմ, մեր ռայոնում այդքան հարուստ մարդ հիմա կլինի, թե չէ։ Խփում էր իր գլխին, ասում էր ախպեր, ես իմ կյանքից ինչ եմ հասկացել։ Ասում ինչ եմ հասկանում ես իմ կյանքից ասում եմ։ Այսքան սրան, այնքան նրան, այնքան ընդ, այսքան $1000 սրան, պատմում է ինչ էր արու, ես գիտեմ որ արել է։ 40-50 հազար, $100,000 նվերներ ա տվել։ Ստից չի ինքը։
բայց խփում էր անկեղծ եմ ասում, խփում էր գլխին, սենց ինքը իրան լացելով, ասում էր ես իմ կյանքից ինչ հասկացա, ինչ եմ հասկացի ասում է, այսինքն ինքը հասկանում էր, որ այդքան բան արել է, բայց ինքը հոգևորության խնդիր ունի, ինքը հոգևորության պակաս ունի, մի բան կա, որ չի լրացնում էդի, գիտեք ինչի մեջ էինք խոսում իրար հետ, իրա մի $250,000 ավտոյի մեջ նստած իրար հետ խոսում էինք, ու ինքը լացում է, իմ ջեբը կարող է $5,000 չներ էդ վաղ, ես ուրախ եմ, տիրոջը փառք եմ տալիս, բայց ինքը իր այդքան ունեցածի մեջ լացում է, գիտես խի եմ պատմում, որ ով Քրիստոս ունի, Եմ որ ասմա բարիքներով կեզ կշտացնելու եմ, դա միայն փողը չի, բայց փողն եմ կարա լինի, բայց ես հոգևոր բան եմ խոսում, որ սրտիտ ուրախությունը կատարյալ է լինելու, ներսիտ խաղաղությունը կատարյալ է լինելու, օրհնությունները կատարյալ են լինելու, ապահովությունը ու հանգստությունը կատարյալ է լինելու, այն որ ոչ մի բանից չես վախենալու, բայց նրա համար չէ, որ դու դուխով տղա ես, այն նրա համար, որ Հիսուսը քո մեջ է ապրում, այն նա է քեզ համար ցանկություն տալիս, ես ուզում ես կշտանաս իր բարիքներով, ես ուզում եմ, ասում եմ քո համար անելու եմ էդի, ամեն, երկրորդ Կորինթացիս 13:5, շատ հետաքրքիր համար, Քարոզի պատգա վերնագիրը այսօր պետքա դրվի, փորձեք եւ քննեք։ Տեսեք ինչ ասում Պողոս Առաքյանը։ Ասում է փորձեք ձեր անձերը, թե արդյոք հավատքում եք կամ հավատքի մեջ եք, նույն բանն է։ Քննեցեք ձեր անձերը։ Կամ թե չգիտեք ձեր անձերը, որ Հիսուս Քրիստոսը ձեզանում է, միայն եթե անպիտան լինեք։ Կասեմ, ինչ ասում Առաքյանը։ Գիտեք որն է, տեսեք ես թե երկու բան եմ քեզ ցույց տամ, փորձել եւ քննել։ Գիտեք սրանք ինչ է։ Քննելն ու փորձելը իրարից տարբեր բաներ են։ Դու կարող ես քննել լիքը քեզ կամ ուրիշներին, որևէ երևույթ կամ իրադրություն։ Քննես, որպեսզի հասկանաս ով է ինչա կատարվում, նման ենք, չէ՞ իրար։ Ով է ինչա կատարվում, քննում ես, չէ՞։ Բայց Սուրբիկն ասում է, լավ ես անում, որ քննում ես, բայց քննել, ես բացատրում եմ այս խոսքը, բայց քննելու արդյունքում հնարավոր է, որ դու սխալ ես, որտեղ քննել ուշադրի լսի, կապ ունի միայն գաղափարի, մտածողության, տրամաբանության հետ։ Դրանից հետո, եթե դու ուզում ես ավելի լավ հասկանաս, որն է իրականությունը, դու պետք է փորձես։ Ամեն։ Հիմա, եթե ես սեղնձի կանգնեմ ու գովամ, ասեմ, ընես լավ մարդ եմ ես, ընես լավ տղա եմ ես, ընես լավ հոգևոր եմ ես, շատ ուժեղ հոգևոր եմ ես, չէ, դու ինձ միակ քննելու ես, չէ, սենց նայելու ես, ասես կարող է ճիշտ ասում, որտեղ նայում ես բան չես տենում, բայց որպեսի հասկանաս, դու ինձ պիտի փորձես։ Երևույթի մեջ, իրադրության մեջ դու ինձ պիտի ասում ես հելեքային մեկ փորձ է, Պողոս Առաքյալն ասում է հերիք է քննեք, բացատրած եմ ասում։ Քննեցիք, լավ արեցիք ձեր անձերը, չէ, օրինակ, բացատրում եմ ավելի խորը։ Ինձ քննեցի, Պողոս ջան, ըստ իմ քննության ես շատ լավ մարդուս եկա։ Բայց երբ որ փորձում եմ ես ինձ Տենամ, օրինակ, սիրում եմ, թե չէ, համբերում եմ, թե չէ, լինում եմ Աստծո տանը, թե չէ, կարդում եմ ավետարան, թե չէ, գնում եմ Հիսուսի գործը անելու, թե չէ, այս սա է փորձելը, լեզուն քննելը, քո մասին կարա քեզ այսպես մարդ անի, ամբողջ ռայոնի ամենալավ մարդը, Հայաստանի աշխարհի ամենալավ մարդը, բայց երբ որ գա փորձվելու պահը, որ դու փորձես, հասկանում եք իրար։ Ես չեմ, դու ինձ ասա Արսեն, ես չեմ ուզում քո մասին հավատամ մենակ քո ասելով, ես քեզ պիտի փորձեմ, ես համաձայն եմ քո հետ։ Ինձ փորձի տես, ես իմ ասածին տեր եմ, թե չէ։ Փորձի մարդուն, հասկացի Պողոսը դա է ասում, փորձեցեք ձեզի։ Լավ ես անում քո մասին բարձր ես,
մտածում քննում ես քեզ, որ դու ամենալավն ես, բայց մի հատ գործի մեջ ապացուցի, մի հատ փորձով ցույց տուր, որ դու այդպիսին ես, չէ՞։ Ասма քննի, փորձի քեզ, Պողոսն է ասում, ամեն, քննեցի դու սեկա լավ աստիս, բայց փորձի ոնց որ կան, այսինքն կյանքս խոսացածից հետ չի բռնում իրար, Պողոսն ասում է, էդի փուչիկ է, էդի սուտի խոսակցությունա, եթե ասածդ արածիդ հետ չի բռնում, խոսացածդ փուչիկ է, աշխարհում էլ ասեց, տղավարին էլ ասեց, ձեր բոլոր շփումների մեջ էլ հենց է, եթե մեկը խոսում է, իր խոսացածն ու արածը իրար հետ չի բռնում, դնում եք Պողոսը ինչ տղա է։ Դնում եք ոնց է հասկանում ամեն ինչից։ Ասում է քննեք ձեր անձերը և փորձեք։ Գործի մեջ էլ դուք ձեզ ապացուցեք, որ դուք այդպիսի մարդ եք, ինչի մասին, որ դուք խոսում եք, կամ ինչ որ դուք գիտեք ձեր մասին։ Փորձեք ձեր անձերը։ Այսօր ես ստեղ եմ ինձ ու քեզ ասելու, քննիր անձդ և փորձիր քո անձը, թե արդյոք դու քո մասին ինչ կարծիք որ ունես, դու գործի մեջ էլ ես այդպես տղա կամ աղջիկ կամ կին կամ որևէ ինչ որ մեկը, ամեն։ Սա է մեզ ասում, հասկանում ենք իրար։ Սա է մեզ ասում Պողոս առաքյալը, բայց ինչա տեղի ունենում սիրելիներ։ Փոխանակ ես ինձ քննեմ, սա կյանքս ուրիշին եմ քննում։ Պողոսն ասում է քեզ քննի։ Քո անձը քննի, բայց իմ աչքերը, ասում եմ իմ դու էլ քեզ հասկացի։ Բայց իմ աչքերը ուրիշների վրա է, ուրիշներին եմ քննում, սա ինձ թողած, ուրիշներին եմ քննում, տենա, ում կյանքը ինչ է, ոնց է, չէ, դու քեզ քննի, դու ազատվի, դու մաքրվի, դու սրբվի, դու փոխվի, դու ազատագրվի, դու կյանքդ փոխի, դու դարձի Հիսուսանման, ամեն, դրանից հետո կարաս ուրիշների կյանքը քննես ու խրատես կամ ինչ-որ մի բան ասես իրան։ Խնդրում, նա այստեղ բայց ինչ ասում, ասում է, արդյոք հավատքի մեջ եք։ Բնագրում գիտեք ոնց է գրած։ Արդյոք նույն հավատքի մեջ եք։ Գիտեք այդ նույն ինչի նկատի ունի։ Այն վաղ որ ընդունիր։ Արդյոք դրա մեջ ես, թե։ Շեղում ես տղը, ծռվել ես, փախել ես, նույն որ ոնց որ ընդունեցիր, հավատացիր, նույն հավատքի մեջ ես, թե փախել ես։ Թե շեղում ես, թե առաջվա պես չես հավատում, թե առաջվա պես կարևոր չի Քրիստոսը իր արքայությունը և իր գործը։ Քննիր և փորձիր քո անձը։ Ու գիտեք հետո ինչ ասում, միայն թե մեկ հայրեն շարադրվածքը երբեմն մեր խոսակցականները չի բռնում։ Հիմա ես վստահ եմ, նրանք ովքեր ուշադիր են սա կարդացեն, մտածում են էս թե պետք է միայն չտառներ։ Միայն եթե անպիտան չլինեք։ Չէ, ճիշտ է նա միայն եթե անպիտան լինեք։ Որտեղ մենք եթե Աստվածաշունչը սենց է խոսում, ինքը մեր նման չի խոսում։ Օրինակ եթե մարդուն ասում ես ինչ ես ուզում, ինքը ասում է ոչ մի բան, դա սխալ պատասխան է։ Եթե դու ասում ես իմ ուզածը ոչ մի բան է, ուրեմն դու ուզում ես ոչ մի բան, բայց մնացած ինչ կա ուզում ես։ Վատ եմ բացատրում, հասկացա՞ք, թե նորից ասեմ։ Մեր խոսակցականը տենց է, մենք իրար հասկանում ենք, բայց սա սուր գիրք է։ Կրկնում եմ, ասա, ինչ ես ուզում Արսեն։ Արսեն, ինչ ես ուզում, եթե ես ասում եմ ոչ մի բան, բոլորս հասկանում ենք, որ ես բան չեմ ուզում։ Բայց ես ինչ-որ բան ուզում եմ, ու իմ ուզածը ոչ մի բան է։ Այսինքն, ես չեմ ուզում դա, բայց մնացած բոլոր ուզում եմ։ Սուր գիրքը այսպիսին է, գնացեք, կարող եմ տասնյակ տեղեր բերել, այսպես գրած, որպեսզի ավելի պարզ ու հասկանալ։ Հիմա ինչ ասում Պողոսը։ Բացատրում եմ ինչ է իրականում այս խոսքը։ Ասում է Հիսուս Քրիստոս, նայեք, երբ որ ինքը ասում է, չգիտեք ձեր անձերը, որ Հիսուս Քրիստոսը ձեզանում է։ Գիտեք սա ինչի արտահայտություն է։ Հիսուսին իրանց մեջ բնակված լինելու մոռացվածին հուշելու արտահայտություն։ Մարդիկ մոռանում են, որ Հիսուս իրանց մեջ է ապրում։ Այսինքն, Պողոսը նաև ինչ է ասում այս խոսքով, նաև համ հիշեցնում է, համ դիտակցություն է տալիս, համ էլ ասում է, Հիսուսը ձեր մեջ է, միայն եթե անպիտան լինեք։ Անպիտան լինեք այսքան ինչ, բացատրում եմ մեր խոսակցական լեքսիկոնով։ Հիսուսը ձեզանում է, դուք կարող եք իրան վայելել ամբողջությամբ, բայց եթե անպիտան լինեք,
չեք կարա իրան վայելեք։ Հասկացաք ինչ եմ ասում։ Եթե անպիտան լինեք, ձեր մեջ բնակվող Հիսուսի նկատմամբ դուք չեք կարող նրան վայելել։ Դա է բացատրում մեզ Պողոս առաքյալը։ Հիսուսը քո մեջ է, իմացի, զգա, հասկացի, վայելի իրան, հանկարծ անպիտան չլինես։ Եթե անպիտան եղար, դու չես կարող Հիսուսի ներկայությունը վայելել, որը քո սրտի, քո հոգու և քո կյանքի մեջ է։ Հիմա չեմ ասում ձեր բարձրացրու, բայց քո մեջ մտածիր նայիր։ Քանի հոգի են Աստծո ներկայությունը վայելում, քանի հոգի են զգում իրան, քանի հոգի են իրան կենդանի շոշափում ամեն օր, քանի հոգի են իր հետ խոսում և Աստված էլ իր հետ է խոսում։ Չգիտես, ես այսօր դարերի խորքից կրկնում եմ Պողոսի, չգիտես, իմացի այսօր։ Եթե գիտեիր, մոռացել էիր, սթափվի այսօր։ Հիսուսը քո մեջ է ապրում և դու չպիտի անպիտան լինես, որպեսզի վայելես քո մեջ բնակվող Հիսուսի ներկայությունը, բոլոր բարիքները և այն ամեն ինչ այն Սաղմոսի մեջի գրածը, որ ասում էի, կշտանում են քո տան բարիքներով։ Ամեն, հասկանում ես ինձ։ Ասա Տեր Աստված, սրանից հետո ես ինձ ավելի շատ եմ քննելու իմ սխալները, մեղքերը, վատ կողմերը, վատ խասյաթներս հասկանալու, քան ուրիշին եմ քննելու։ Պողոսն է ասում, անձիդ փորձիդ հերիքա պարծենաս։ Ինչը որ պարծենում ես, մի հատ իրադրության մեջ փորձի, լետես կարաս անես, թե ուղղակի խոսում ես։ Հիմա ես խոսում եմ սիրո, ներման, ողորմած լինելու մասին։ Ամեն։ Դու կտենաս, որ այս թվի մեջ, թվից սկսած, ես քեզ ավելի շատ եմ սիրելու։ Ես քո հանդեպ ավելի ողորմած եմ լինելու, դու կտենաս էդի։ Ու դու, ես հիմա հայտարարում եմ, դու դա գործողության մեջ կտենաս։ Ամեն։ Դու կարում ես քո համարը տենց ասես։ Մի շտապիր, եթե որոշում չունես հիմա, ուղղակի լսար, միտք արտացավ մոտդ, վայ ես ինչ լավ բան է, չասես հա։ Մտածիր։ Դու էլ որոշիր, ես մտածել եմ, աղոթել եմ, որոշել եմ, դրա համար ասում եմ։ Ամեն։ Նամեն մեջ է, և մենք պիտի իրան վայելենք։ Կրկնում եմ, ես քեզ ավելի շատ եմ սիրելու, այս թվից սկսած։ Ես քեզ քո հանդեպ ավելի ողորմած եմ լինելու, այս թվից սկսած։ Ու դու կտենաս էդի։ Ինչ է նշանակում լինել ողորմած, արդյոք ինչ անենք զենչի անելու։ Սխալվար։ Արդյոք ինչ անեմ ասելյա ոչինչ, սխալվար, չէ։ Ողորմած ու սիրող լինել չի նշանակում խախտել Քրիստոսի չափանիշները։ Ամեն, բայց դու կտենաս էդի գործողության մեջ։ Առաջի Հովհաննես 4:1 Պողոս առաքյալը, Հովհաննես առաքյալը ներողություն, ասում է ամեն հոգու մի հավատացեք, այ քեզ բան։ Հեչ, օրինակ ես իմ տղուն, ես իմ երեխեքին ասում եմ, միջև ես խոսքը իմանալն է, մեր ծնողներն էլ մեզի են ասել, չէ, պարտադիր չէր ավետարանը իմանային, նոր մեզի ասեին, ասենք մեր մեծերը, իմ պապան ինձի ասում էր, սաղ ինչ հավատաս, ձեզ են չի ասել, ասում են թե չէ, մի հատ ասում, սաղ ինչ վստահես, ամեն հոգու ասած չի, որ հենց, ինչ ասեց հենց տենց հա, սպասիր, մի հատ ստոպ տուր, մի հատ փորձի, մի հատ քննի, հետո կարդում ես ավետարան, հասկանում ես, ասում ես հələ, մեր հարուտ պապիներ էր եսի ջոկեն, չէ, ասում է ամեն հոգու մի հավատակ, բայց հիմա ես սա հոգևորացնում եմ, Հովհաննեսը հոգևորի մեջ է խոսում, ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք հոգիները, թե արդյոք Աստծուց են, թե չէ, որովհետև շատ սուտ մարգարեներ են ելել աշխարհում։ Հիմա ինչ է սա նշանակում մեր համար։ Տեսել եք մի հոգի բեմից քարոզող կամ Աստծո ծառա, կամ որ ծառայի մասում ինքը ասի ես սատանայից եմ։ Կամ ասի ես սուտ մարգարե եմ։ Կամ մարդ, որը ասի ես ինչ ասում եմ, ես սուտի տղա եմ, ոնց չհավատակ։ Չկա այդպես մարդ, ով խոսում է հոգևոր, թե ոչ հոգևոր, հավատացյալ, թե անհավատ,
Խոսում է այն դիրքից, որ ինքը ասում է ճիշտ է, ինքը գիտի ճիշտ է, ինքը անում է ճիշտ է։ Հիմա Հովհաննեսն ասում է, գալու են քո համար աղոթել, օրինակ։ Միտեղ խոսում ենք մի անգամ մեր եկեղեցուն ասելով։ Շատ լսիր։ Կարող է մոռացած են եք ներկանել են ժամանակ, որ լսել եք։ Ասում է օրինակ, Հիսուսն ասել է, չէ՞ որ ձեր մոտ են գալու գայլեր, գառան մորթիով։ Չէ՞, ձեր մոտ են գալու սուտ մարգարեներ, բայց իրանք գայլի դիմակով են, բացատրած եմ ասում, չէ՞, բայց դու իմանալու ես, որ գառան։ Հիմա հարց ինձ, ոնց իմանամ, որ ինքը գառ չի, գայլ է, գայլ, եկել է քեզի հոշոտի, երեսիդ խնդում է, մի հատ էլ օրհնանքի խոսք ասում, պետք է ձեռդ կպաչի, պետք է մի հատ կխոնարհվի, պետք է կասի պետք է կոշիկը ցրտեմ։ Ասում եմ իմ համար առաջին նշաններից մեկը էս այդ խոսքի մեջ։ Լսում ես ինձ։ Ուշադիր լսիր, նուրբ ում եմ ասում։ Ասեմ մարգարեն չի եթում ինչ-որ մեկի մոտ ասի արի քո համար մարգարյանը։ Հասկացան ինչ եմ ասում։ Չընկալեցիր։ Մարգարեն չի գնում մեկի մոտ ասի Արմեն արի մի հատ քո համար մարգարյանա։ Գառն է եթում մարգարեի մոտ, ասում է կարիք ունեմ մի հատ իմ համար մարգարեացի աղոթի տես Աստծուց բան կա որ ասես։ Բայց երբ որ մեկը գալիս ասում է ուզում եմ արի քո համար աղոթեմ քո համար մարգարյանամ, դա անկեղծ եմ ասում, դա իմ համար նշան է, արդեն 50-50 անելու այդ մարդու։ Հիսուսն ասել, նկատեք այտենց է գրած։ Հասկանում ես ինձ ինչ եմ ասում։ Ես չեմ ասում Աստված չի կարա մեկին հատուկ ուղարկի մի անգամ գա քո մոտ, բայց այն մարդիկ ովքեր ասեն բարի մարգարյանը, մարգարեն չի գնում ուրիշների հետևից, ասի արի քո համար մարգարյանամ, մարդիկ են գնում մարգարեի մոտ։ Հասկացաք ասածս ինչ է։ Ամեն։ Հիմա Հովհաննեսն ասում է փորձեք։ Մի հավատ, հիմա ամեն հոգու դուք էլ չեք հավատում, ես էլ չեմ հավատում։ Ամեն քարոզի դուք էլ չեք հավատում, մարգարեացվածի դուք էլ չեք հավատում, ես էլ չեմ հավատում։ Ոնց փորձենք։ Ոնց փորձենք։ Երբ որ այս մարդը խոսում է, աղոթում է, ինքն իր մասին կամ կարոզում է, կամ մարգարյանում է, իմ մեջ սկսում է ավտոմատ կերպով իր անձի հանդեպ ունեցած իմ ճանաչողությունը խոդին գնել։ Ես ճանաչում եմ այդ մարդու կենցաղը։ Դու ես չէ՞ դες։ Ես ճանաչում եմ այս մարդու ով լինել է։ Հասկանում եք ինչ եմ ասում, ու ամեն մարդ ով որ խոսում է, ասում է ես Աստծուց եմ։ Ես Աստծուց եմ, եկեք իմ մոտ։ Ես Աստծուց եմ, արի տես ինչ եմ ասում։ Ես ես եմ, ես չէ։ Ես այսօր ստեղ եմ ինձ ու քեզ ասելու, խնդրում եմ քեզ ճիշտ հասկացիր։ Քննիր եւ փորձիր։ Հիմա քարոզ ես լսում, քննիր ինձ, համաձայն եմ։ Վաղն է իմ քարոզածը գործողության մեջ փորձիր ինձ, համաձայն եմ։ Մի հավատա մի անգամից, օրինակ եմ ասում, որովհետև ասում է շատ սուտ մի հատ ճշտի, ով այս մարդը, ինչ այս մարդը, ինչ ասում, ինչ ուզում եւ այլն, մի հավատա, փորձիր։ Գիտեք, բնավորություն կա, որ մի անգամից վայ Արա ես ինչ մարդ է, արա ես ինչ լավ տղա է, արա ես ինչ օրհնված է, Աստված ոնց է օրհներս մարդուն, ես ինչ քարոզ էր, ես ինչ լավ ասեց, այն ինչ փորձիր, մի հատ քեզ սենց արա, Արսեն փորձիր, անունը դու Արսեն փորձիր, Արսեն փորձիր, քննիր, հասկացիր ու ամեն մեկի ասացի մի հավատա,
Ես մարդիկ, որ ասում են, ես սենց, ասում եմ, հետո ցույց կտա։ Սպասեք, թող ինքը կյանքով ապացուցի, որ ինքը այդ մարդն է, ինչի մասին, որ ինքը հիմա խոսում է։ Ամեն։ Ճիշտ եմ, չէ՞ ասում, դու էլ ես իմ նման։ Երեմիայի ողբեր 3:40։ Այդտենց գիրք կա Աստվածաշնչում, Երեմիայի ողբերը։ Նա ինչ ասում, քննենք մեր ճանապարհները եւ փորձենք։ Ինչի համար եւ ետ դառնանք Տիրոջը։ Գիտեք, Մարգարեն ինչ աստեղ ասում։ Ասма, այսինքն դուք հեռացել եք ասма Աստծո ճանապարհներից։ Դուք հեռացել եք Տիրոջից, քննեք։ Գիտեք, քննելուց հետո ինչ է լինում, հատուկ հասկացողություն է գալիս մարդու մոտ։ Երբ որ քննում ես, դու հասկանում ես, որ չես միջև չքննես դու չես հասկանալու ով ես դու։ Որտեղ քո մասին քո էգոն միշտ քեզ դրական է ասելու։ Բայց երբ որ դու դնում ես քննում ես, սկզբից քո գործերին ես նայում։ Սկզբից նայում ես քո արարքներին եւ այլն, այդ քննելուց հասկանում ես ով ես դու։ Ասма քննիր քո ճանապարհները, հասկացիր։ Եվ ետ դառնանք Տիրոջը։ Այսօր անելու ենք սա, որտեվ նոր ենք սկսելու, նորով ենք սկսելու, ամեն։ Քննելը մտքով է, սենց եմ գրել, քննելը մտքով և խոսքով է, իսկ փորձելը կյանքով, ամեն։ Ինչի համար փորձել և քննել, գրել եմ, հասկանալու համար, միջև չհասկանաս, այդ գիտակցելու հոգին չունենաս, չես կարող ճիշտ որոշում անել։ Լսեցիր, կրկնում եմ, միջև չքննես, չփորձես, չես գիտակցելու, այդ հասկացողության հոգին չի գալու քո մոտ։ Իսկ եթե դու առանց հասկացողության հոգու ես որոշել, դա ճշմարիտ որոշում չի կարա լինի։ Դու գիտակցությունից որոշես։ Չէ՞։ Օրինակ, խոսում ես մեկի հետ, օրինակ, մի հատ կնոջ հետ խոսում ես Աստծո խոսք, ինքն էլ հավատացյալ է։ Ասում է, ուզում եմ մարդս չխմի։ Ուզում եմ մարդս պապիրոս չծխի, ես չանի, հայոյանք չտա ես։ Ու գիտես, նա նպատակ չունի, որ մարդը ապաշխարի, պրոստ ուզում է հանգիստ ապրի։ Որովհետև փող է ծախսվում, ինքը ուզում է, ոչ թե մարդը ապաշխարի փրկվի, այլ պապիրոս չծխի, որովհետև օրեկան 5-600 դրամ պապիրոսի փող է տալու։ Հիմա, որ ինքը ասում է, ուզում եմ իմ մարդը փոխվի, հիմա սա գիտակցական որոշումից է, թե էգոիստական որոշումից է։ Հասկացա՞ք ինչ եմ ասում։ Սա էգոիստական որոշումից է, որ դու ուզում ես ինքը թարգի, կապ չունի, փրկվի թե չէ։ Թո չապաշխարի, թո մենակ պապիրոս թարգի։ Սա էգոիստական որոշում է ուղղված դեպի այդ անձին, որ ինքը մտածում է իր փողի կամ, այսինքն սա գիտակցական որոշում չի։ Գիտակցական որոշումը կասի թող ապաշխարի փրկվի, կծխի չի ծխի, այդ ինքը հետո կհասկանա։ Բայց թող Հիսուսին ընդունի։ Սա է գիտական։ Տեսակ, որ գիտակցում ես ճիշտ որոշում անելու։ Ամեն, եթե չես գիտակցել, որոշածը սխալ է։ Մեր գյուղում մի հատ մարդ կար, անունը չտամ շիրազնեցիք ճանաչում են, սա։ Գնացինք իրանց տուն տարիներ առաջ էր, խոսալու իրա կինը հոգևոր էր, գնացինք խոսալու, ասեց, դե մարդը չեր հավատում, կնիկ հավատում էր, ասեց, իրանք են մարդ ունեցի է, ասեց, դոր այդքան կսիս երկինք, դրախտ, կնկա անուն էլ չտամ շիրազնեցիք չիմանա, ինքը իրա կնկա անուն տալով ասեց, ես էլ հատ ելնելու, ասում եմ, ասեց, չի գա վախպեր, չուզի, չի գա։ Գիտակցական որոշումը լրիվ ուրիշ ման է։ Հասկանում ես ինձ։
շատ մեծ կոչված հավատացյալներից մոտ էլ իմ մոտ էլ քո մոտ էլ կարա լինի։ Որ մենք որոշում կայացնենք, բայց գիտակցությունից չլինի էդի։ Դա չի փոխելու իմ ու քո կյանքը եւ դա Աստծո ուզածը չի։ Դրա համար ասում եմ քննիր, փորձիր, հասկացիր, ավելացնում եմ, գիտակցիր, նոր ետ դառիր Տիրոջ մոտ։ Դա չէ, գիտես թե, ստե մի հատ բանը ասում այս այկը։ Ստե մի հատ բանը ասում այս այկը։ Չէ, չի լուծած։ Այդ գիտակցելը րոպեական չի։ Time out վերցրու։ Time out գիտեք, չէ՞ ինչ է։ Time out վերցրու հոգևոր։ Ասա մի ամիս աղոթելու եմ։ 5 օր աղոթելու եմ։ Սպասելու եմ, ոչ մի բան չեմ անելու։ Մինչև հասկանամ, դրանից հետո քո վրա մեր ոչ մեկ չի կարող։ Ոչ մի մեղք, ոչ մի իրադրություն, ամեն ինչ փոխրճելով, տշելով է տալիս։ Շարունակեք, եւս մեկ համար եւ կաղոթենք, կվերջացնենք։ Առաջի Կորինթացիս 14:29 ասում է մարգարեները թող խոսեն, մնացածները քննեն։ Ես տարբեր տեղերից եմ ընտրել համարները։ Համ հոգևոր մարդկանց համար, հոգևոր ոլորտում ինչ է քննենք, համ առօրյական կյանքում տարբեր մարդկանց համար ինչ է քննենք հասկանալու համար։ Իմ ասում եմ, բայց մարգարեներից թող 2-ը կամ 3-ը խոսին եւ ուրիշները քննեն։ Անկամ սրա մեջ, գիտեք, ստեղի ամենաուժեղ բառը գիտեք որն է։ Մարգարե։ Գիտեք խի, որովհետև առաքյալը խոսում է ոչ թե կասկածանքով, այլ 100%-ով հաստատված պաշտոնի մասին է խոսում։ Հասկացա՞ր ինչ եմ ասում։ Ոչ մի կասկած չկա, որ այս մարդը մարգարե է։ Հաստատված, Աստված 10 անգամ ասել է, ես Արմենին ընտրել եմ մարգարե։ Ամեն։ Բայց տես այդքանից հետո, որ ինքը հաստատված պաշտոնով, ընդունված, 1000 բան ասել, ճիշտ այլ է։ Դրանից հետո ասում է, երբ որ խոսա, քննի, որտեղ սխալվելու հավանականություն կա։ Ամեն։ Բայց ինչը մեր սրտով ասվում, մի անգամից տանենք տուն, ինչը մի քիչ մեր սրտով չի, բայց, այդ բայցը ասա բոլոր դեպքերում։ Չէ, որ քննում ես մի հատ տեն ասա, տեսեք ինչ է ասում առաքյալը։ Կրկնում եմ, մարգարեներին պաշտոնով հաստատված եկեղեցու մեջ 1000 հատ մարգարեություն արած, ընդունված մարգարեներին Պողոսն ասում է, որ խոսան քննիս, որտեղ երեք ճիշտ ասեց, մյուս օր ճիշտ ասեց, անցած տարի ճիշտ ասեց, հիմա կարող է ինչ ասել։ Հասկանում ես ինչ եմ ասում, ամեն, քննիր իրան, ով մնացածները։ Գիտեք մարգարեացողներ կան, որ փորձում ես իրաց մարգարեացածը քննես, բան են անում, ստրես են տանում։ Սուրբ Գիրքն ասում քննիր, քննայք, ասածս գիտեք ինչ է, եթե այս կարգի մարգարեներին Սուրբ Գիրքը ասում է քննիր, ուր մնաց, որ մնացած բաների մեջ ու մնացած մարդկանց ես ու դու ընդունելու կամ իրանց խոսքը, որտեղ կա անձի ընդունել և կա անձի ասած ընդունել։ Դու կարող այդ անձի շատ լավ ընդունում ես, բայց հիմա ինքը սխալ է անում, դու իրան չես ընդունում։ Ամեն։ Հասկանում ենք իրար։ Այո։ Կա մարդ, որ քո կյանքում քո համար շատ ընդունված մարդ է, ես ունեմ լիքը։ Բայց եթե իրանք մի բան են չանեն, ճիշտ չանեն, իրանք ճիշտ չպահեն, սխալ անեն, սխալ ասեն, ես ասում եմ ախպեր, եսի տես չի։ Ամեն։ Քանի հոգի կան, որ գան իրանց բանտից ազատեն, իրանք բանտում են նստած, գան իրանց բանտից ազատեն, իրանց ճիշտը պահելու համար չեն հլնի բանտից, մի հատ առաջարկ կանեն հազարապետին։ Ոնց որ Պողոս առաքյալն արեց, ասել եմ դա։ Գիտեք, հեսա կասեմ ինչի համար եմ սա հիմա ասում։ Մեր կյանքում մի հատ մեր փոքր ուզած մի բանը մեծ տան,
Մենք էլ չենք մտածի մեր արժե համակարգի մասին, մեր սկզբունքների մասին, կասեն, վայ ինչ լավ է, մեն էր, որ հանկարծ, գիտեք, Հազարապետը գաղտնի գալիս է Պողոսի մոտ, ասում է Պողոս, կամերում, բանտի խցում, գալիս է գիշոս են Պողոս, մենք նոր ենք իմացել, որ դու Հռոմի քաղաքացի ես, Հռոմի քաղաքացուն մեր օրենքով, առանց սխալը, մեղքը, հանցանքը ապացուցելու բերդ նստեցնելը քրեական հոդված է, որտեղ դու այդ կայսրության քաղաքացի ես, այդ կայսրությունը սաղ աշխարհին տիրել է այն ժամանակ։ Պողոսը գիտեք ինչ է ասում։ Անկեղծ եմ ասում, կարող է ես ելնի ասեի վախ արա, Տեր փառք ես, որի մաղոտքը լսար ինձ ազատում ես։ Բայց Պողոսը գիտեք ինչ ասաց։ Ասեց չէ, Հազարապետը։ Ասեց այն մարդկանց, ում առաջ ինձ մեղադրել եք, որ ես իբր սխալ բան եմ արել։ Իրանց սաղին հավաքեք։ Իրանց մոտ ասեք, որ մենք Պողոսի հանդեպ սխալ ենք արել, նոր ես բանտից կհլնեմ։ Դե մենք ինչ գաղափար աշխատում։ Հասկացաք ինչ եմ ասում։ Հիմա մեկը կարա քեզ շատ վիրավորի, իրիկուն հեռախոսով զանգի ասի կներ ես ախպեր, բայց դա 20 հոգի մարտայել է։ Ես ասում եմ չէ ախպեր, անկեղծ եմ ասում, ես իմ ապրածն եմ ասում, իմ կյանքն ու իմ հասկացողությունն եմ ասում հիմա։ Կասեմ ախպեր, ներողությունդ ընդունված է, ես քեզ ներում եմ, ես հոգևոր մարդ եմ, բայց այն 20 հոգու մոտ, որ քեզ սխալ ես պահել, իրանք էլ պետք է իմանան էդի ախպեր, որ դու հիմա ասում ես կներես ինձ, թող իրանք էլ լսեն էդի, որտև ես ընդենց այն չեմ հանել, իրանց 20-ի մոտ տպավորությունը մնացել, որ ես սխալ եմ, ճիշտ եմ եք լավ անում, եղբայրներ, բայց այսօր կարող է մի փոքր շանսի օգուտի համար ես ավետարանի սկզբունքները ընես տնորեմ անցնեմ, որտեղ ընձի օգուտ կախ է, բանդից հլնում եմ, անուն էլ դնեմ Տերը օրհնեց, չէ, ուրիշ ձև է ավետարանը, ամեն, ես ուզում եմ այդպես ապրեմ, ես ուզում եմ քննեմ, փորձեմ, հասկանամ, որտեղ դառնալու կարիք ունեմ ու լիքը ունեմ, դնում ես քո առաջ չեմ ամաչում, ու լիքը ունեմ, լիքը տեղեր ունեմ դառնալու Տիրոջը, դառնամ Տիրոջը, ամեն, բայց եթե չեմ հասկացել, իրական դառնալ, մոռացեք որ կլինի, որտեղ հասկացողության, գիտակցության հոգի գոյություն ունի, երբ որ դասում իջնում է վրեդ, լրիվ լուսավորվում է, դրանից հետո ինչ որոշես ճիշտ արվելու, ամեն, Աստված օրհնի քեզ, Քրիստոս քո մեջ է, անպիտան չլնես, անպիտան չլնես, պահիր էդի ուժեղ քո մեջ, քո հավատքը, քննիր քեզ ասա, այո ես վերադառնում եմ այն նույն հավատքին, որ ունեի այն ժամանակ, վերադառնում եմ այն նույն սիրուն, որ ունեի այն ժամանակ, վերադառնում եմ այն ջանքին, քննում եմ ինձ, որ հասկանամ այդ ուժեղ նույն հավատքի մեջ եմ թե